պետք է խոստովանեմ, որ Արտյոմի համար չի, որովհետև այստեղ ունենք հոպա, մեռնով ես եկել, եղբայրս, դու ունես նվեր քո։ Բարեկամներս, պետք է նշեմ, որ խառնի խուռն է պահը։ Հիմա գնում ենք երկրորդ զինվորին ուղարկելու բանակ, գնալու քեֆա։ Այս մի քեֆ արդեն բարով խերով մեր Հենրիկը վերադարձել էր այդ քեֆներ։ Հիմա գնում ենք զինվոր ուղարկենք բանակ եւ օրհնություններ տանենք, բայց էլի չգիտեմ ում կողմից, ինչպես, երբ, ոնց։ Հիմա կգնանք սաղ կճշտենք, հիմա գնում ենք Վայոց ձորի մարզի Գետապ ռեստորան, որտեղ այդ հրաշալի առիթն է եւ հանդիսավարն է Արամ Մաթևոսյանը իհարկե, մեր անուշ աղբեր աղավնաձորցի, ով տաղանդավոր է, համ երգում է, համ վարում է, համ նվագում է, համ, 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 քանի աղբեր գնամ ու գամ ասեմ։ Ուժեղ տղա, Արամ Մաթևոսյանը, հա։ Եթե ում կհետաքրքրի, գրեք տեսանյութի տակը, համարը ասեմ, որ պետք է լինի զանգեք իրան, լավ հանդիսավար է, ամբողջ Հայաստանով էլ գնում է, այնպես որ արխային զանգեք։ Հիմա ընկերներ, մենք Գետապի խաչմերուկում ենք, որտեղից հավեսով ուղևորվում ենք դեպի Գետապ ռեստորան։ Մեր Կարնե քույրիկի փոքր որդու բանակի քեֆն է։ Կարնե քույրիկն էլ Անուշ քույրիկ է, բարի օգնող կամեցող մարդ է։ Դրա համար ասես ջիջարով գնում ենք անակնկալն անենք այս տեսանյութի շրջանակներում։ Հիմա ես իմ ձորի մեջ եմ, ստե բոլորին էլ ճանաչում եմ, շատ եմ սիրում, հարգում եմ ու այդ հարգանքը միշտ լինելու է։ Հիմա գնում ենք առաջ, գնանք Գետապ ռեստորան, կապի դուրս կգանք, Հովհաննես։ Եկել եմ զինվորին նվեր տամ։ Պրոստը հոպարից ըննել է։ Հա, ռախպերս հոպա։ Մի հատ գմփիկ վեց։ Էդ ինչ ա։ Էդ ինչ ա։ Զինվոր կողմից հոպարին նվեր։ Էսի հոպարին ենք տալի, էսի զինվորին ենք տալի, էս էլ հոպարի տորթն ա։ Դավայ, մի հատ օգնի էլ ախպերս, ախպերս դուր։ Բարեկամներ, մենք եկել ենք հիմնականում մեր ախպեր նվերներ վերց արի հետներս։ Հա, մեռնեմ սարտը, ճիշտ արես։ Լավ է, միշտ դժվար է սել, յար խանեի քեզի։ Յար։ Շատ սիրուն վիդեոներ եք անում։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Եկեք գնացեք, հեսա մտնում ենք մի հատ էլ վիդեո սարքենք։ Բարդ է պապի։ Հոպա։ Հոպա, հա, всё։ Մեծ ախպեր Սասնոյի ծննդյան օրն է այսօր, բայց նաև չենք մոռանում, որ բանակից մեզ մոտ է վերադարձել Արտյոմը։ Եվ այդ առիթով Արտյոմը ունի շատ ուժեղ նվեր, վերջնական iPhone տեսքի ու ձևաչափի, ասենք, ես iPhone-ների չեմ հասկանում, բայց ասենք այն լավերից է, էլի։ Հա։ Հիմա մենք պատրաստեցինք տորթը, որպեսզի ներս մտնենք ու շնորհավորենք մեծ ախպեր Սասնիկի ծննդյան օրը։ Այո։ Նա երեխաների կողմից առանձնահատուկ Հայկը մի կոնյակ է ուղարկել, երեխաներն էլ քաղցրություն, զինվորն էլ Արտյոմս էլ մտ նվեր։ Սանտա Կլաուսի ցելոֆանով։ Բա, հիմա մնում է հայտարարանքը Արամ Մաթևոսյանի, ով տաղանդավոր երգիչ է, հանդիսավար եւ երաժիշտ։ Նրա հետ կապնվելու համար կարող եմ համար տալ, եթե հետաքրքիր է գրեք, կգրենք մեկնաբանություններում։ Եվ իմ գրպանում է մոմեր հենց նոր կպցրած, այո։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Այսօրվա խորովածը լավ նայել է։ Լավ անտիր խորոված է եղել։ Բա մի հատ որ էլ էր, է։ Աչա ախպեր։ Ուղղակի կատակում էի։ Birthday, happy birthday, yes, yes, հա։ Ես շատ բարձր ծափահարում ենք Գամ ախպեր։ Հա, լավ, Ստեփան։ DJ, DJ, մի րոպե, մի րոպե, լա, մի րոպե տենանք ոնց է տրամադրությունը սրա համար։ Հաղթական ծափեր տանք մեր զինվորի համար։ Ապրեք, ապրեք, լավ, այրիկա, գիտեմ այսօր շատ եք ծափեր տվել։ Արտյոմ, ոնց է տրամադրություն, ախպերս բարով վերջացրեցի ծառայություն նկար, այ հիմա հաղթական աս շատ լավ է։ Շատ լավ է, շատ լավ է։ Ընտիր է, ընտիր, թող մեր բոլոր զինվորները ավարտեն իրենց ծառայությունը, փառքով գան հասնեն, կանգնեն մամայի պապայի կողքին։ Հիմա զգում ես, չէ, իմ ձեռքերում տորթ է, բարեկամ, բայց այս տորթը, ընկերներ, պետք է խոստովանեմ, որ Արտյոմի համար չի, որովհետև այստեղ ունենք հոպար, մեռնեմ իր սրտին, անունն էլ Սասնո Ուրենա, իմ ընկեր։ Արի, արի, քեզ են կանչում ստե, արի, քեզ պետք է գաս այստեղ կենտրոնը կայնես ու քեզ տորթ տամ։ Բերել ենք քաղցրություն, շնորհավորանքներ քեզ շատ սիրող հարգող մարդկանց կողմից ու առհասարակ ստե բոլորդ եք, չէ, հարգում սիրում մեր Հոբելյարին, այո։ Բայց ես չասի մարաղի բաժակով, այսպես վերցրու, ոյ, պայտես ինչ, չէ, սա խմեք, այն, էլի, բայց հələ սես դզի ռեգիրով կանալ։ Բարեկամներ, ուրեմն Այս մաղթանքները թող ծափերի տեսքով հնչեն մեր մեծ աղբեր Սասնիկի համար, այսպես ջիգարով էլի այսպես հավեսով ծափեր ենք տալիս, ծնունդը շնորհ լավ ու միշտ սիրված։ Լավ էլ բարձր ես, հա, պահե։ Դե հիմա մի հատ երազանք պահի, փչի թող կատարվեն քո բոլոր երազանքները, քանի օդորակիչը չի փչել։ Չի։ Ծափերը, ծափերը բարձր, շնորհակալություն ես գեղեցիկ ջերմ ծափերի համար։ Մեծ աղբեր, դու ունես նվերներ բազմատեսակ ու գեղեցիկ, բայց ուզում եմ հաջորդ նվերը, ես չեմ ասում ում կողմից է անակնկալը, բայց մեր զինվորը Արտյոմը ունի նվեր քո համար։ Է՞։ Չէ, աղբեր, հա, էս է։ Արտյոմս դե քո ձեռով անցնի նվերը։ Տուր, տուր հոպարին մտ պաչի։ Ու հիմա էլի պաչողներ ունենք, եկեք, եկեք։ Լավ, լավ։ Թող լինի այսօր։ Բայց տենց ոնց որ ժպիտը դուրս չի գալ, մե նորմալ ուրախացիլ, է, ուրախություն, ուրախություն, ջերմություն։ Դա պաչի։ Ա, չես պաչել, բայց շնորհավոր ես։ Ինչքան կապրես առողջ։ Ուրեմն քեզ բերել ենք մի հատ սես քաղցր համով կոնյակ, որ տորթի հետ ճաշակես, իսկ էս անակնկալը։ Տորթը քաղցրությունը քո բոլոր երեխաների կողմից, իսկ կոնյակը առանձին Հայկի կողմից։ Ես առողջ լինես, քեզ շատ են սիրում։ Լավ էլի որ գան գրկեն, հեսա գալիս են, էլի ամառա, Սևան, բան, հա։ Շնորհավոր ծնունդ։ Եվ ինչպես նկատեցիք, մեր զինվորը բանակից եկավ, հոպարին նվեր տվեց։ Հա, նվիրեց հոպարին մի նվեր, իսկ հիմա մենք ենք զինվորին նվեր տալիս։ Նվեր, Արտյոմ, բարով ես եկել, եղբայրս, դու ունես նվեր քո ծնողների կողմից, հələ լավա չընկավ, թե չէ դու էլ չէիր ունենա նվեր ծնողների կողմից։ Վերցրու բաց, բայց էլ ասա ինչ կլինի մեջը։ Հնարավոր է լավ բան էլ լինի, բաց։ Ինձ թվում է ուժեղ նվեր է, դուրդ կգա։ Էլ ումա հետաքրքիր, հավաքվեք, եկեք էլ տենանք ինչ նվեր է։ Ես ուզում եմ ասել, թող մեր բոլոր զինվորները անփորձանք ծառայեն, գան, հասնեն այս գեղեցիկ պահին ու ինչ նվեր էլ կստանան, բարով ստանան, ուժեղ լինեն, բարով վայելեն, իսկ նվերը դեռ չի երևում, հեսա կերևում ուրախանաս։ Ինչի նման, հա։ Լավ, արդեն հասել ես տեղ, ինչի նման է էսի։ Հեռախոս, բայց էսի հենց հենց հեռախոս չի։ Բոլորի երազած հեռախոսն է։ Ասեմ վերջիններից է, էլի։ Արա, ախ, այդ այն էլ, այն պազար։ Էսի այսպես նվեր մենակ մենք կարանք բացենք։ Մաման ու պապան քեզ շատ են սիրում, ուզում են աշխարհի ամենալավ նվերը առնեն։ Դրա համար քեզ ամենալավ նվերն են առել, ամենալավ հեռախոսը աշխարհում։ Շնորհավոր լինի քո վերադարձը, լավ լինես, առողջ ու միշտ սիրտ։ Դե մտ պապայի մամային գրկի։ Մամային գրկի, գրկի մտ ջիջարով գրկի, էլ ինչ ձև գրկի, յա։ Հիմա խնդրում եմ էս կենտրոնում տեղ բացեք, ով ուժեղ տղա է, գալիս է մեր Արտյոմին վերև անենք։ Արտյոմ, լավ, հետո կբացես, կնկարվես։ Հա, էդի տուր մամային, պապային տուր, էդի արի գործ ունենք։ Մեր զինվորները, որ վերադառնում են, միակ ցես լավ հավեսով դիմավորելու ձևը օդ գցելն է։ Քանի չի ջոգե Արտյոմը, վերցեք գցում ենք օդ։ Արտյոմ, արի, դուք էլ ծափեր տվեք, ով ուզում է մասնակցես գեղեցիկ պահին։ Արտյոմին իրա հարազատները, ընկերները հանում են օդերով հենց հիմա։ Ուր եք, հանեք։ Ապեր քեցեք արխան, ես կբռնեմ, եթե գցեք։ Մնա հզոր, մնա կանգուն ու անպահ, հայ զինվոր ես, մայրդ քեզնով է հպարտ։ Մնա հզոր, մնա կանգուն ու անպահ, հայ զինվոր ես, մայրդ քեզնով է հպարտ։ Ապեր, բայց Ապեր, ուզում եմ բանը Արմենին էլ մտցնենք ոտ իրան։ Ճիշեցին տեսել։ Արել Պավիրոզի ավեր ճիշտ կարեն է։ Պատմում։